Երբ որ վախեցնել պետք եղել, վախեցրել են ենթադրաբար դրանց միջոցով եւ բնականաբար սրա դիմաց մարդկանց արտոնություն են տվել։ Հիմա այս համակարգ չկա։ Եվ բոլորը գիտեն, որ այսօր ոչ խփող է իշխանությունը, ոչ ծեծող է։ Եվ լկտիացել են։ Բայց հիմա լկտիացել են ինչի համար, որովհետեւ ուզում են իշխանությունը բանից հանեն, հունից հանեն։ Ուզում են, որ մենք սկսենք ծեծել, ուզում են, որ մենք սկսենք խփել։ Կամ առնվազն, եթե չէ, ուզում են, որ ժողովուրդը բան անի, մտածի, որ այսով այս թուլամորթ անինքնասեր անկամ իշխանությունը։ Եվ սկսի հիշել հին և բարի ժամանակները, երբ որ այ բան էին անում, կես բար ասելու համար, կամ ով կես բար կասեր, ծեծում էին, պաջեզներում, ծայրայեղ դեպքում նաև խփում էին։